Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը արտակարգ և լիազոր դեսպան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին փոխնախարար Ավետ Ադոնցն է, շնորհակալ եմ պարոն Ադոնց հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ադոնց ոչ միայն հայաստանյան փորձագետները, քաղաքական շրջանակների ներկայացիչներ, այլև միջազգային փորձագիտական վերլուծություններում մենք տեսնում ենք, որ Հայաստանը, այսպես ասած, 5 րոպե պակաս է պատերազմից, ընդ որում շատերը խոսում են լայնածավալ պատերազմի մասին, Ադրբեջանը ակնհայտորեն ցույց է տալիս, որ պատրաստվում է լայնածավալ պատերազմի, զորքերի տեղաշարժ, զինտեխնիկայի տեղաշարժ և նաև Թուրքիայից զենքի կուտակումներ Բաքվում կոնկրետ, ոչ միայն Նախիջևանում աշխատանքներ են տանում Թուրքիայի հատուկ գլխավոր շտաբի ներկայացիչները, այլև Բաքվում պատրաստություններ են տեսնում մասնագետների օգնությամբ, այսինքն Թուրքիան չի ենթակցնում, որ իր մասնակցությունը լինելու է, բացահայտել լինելու, դրանով ասենք, և նաև հաշվի առնենք այն հանգամանքը, որ Թուրքիայի և Ադրբեջանի միջև ռազմական ինտեգրման պրոցեսներ են տեղի ունեցել և հայտարարել են, որ որևէ դեպքում նրանք պաշտպանելու են Ադրբեջանի օթային տարածքը։ Ձեր կարծիքով սա ուղղակի պատերազմ սկսելու ցուցադրություն է, շանտաժ է Ադրբեջանի կողմից, նաև Թուրքիայի կողմից, ինչ-ինչ հարցերում իրենց ցանկալի արդյունքները կորզելու համար, թե իսկապես հնարավոր է լայնածավալ նոր պատերազմ։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, վիճակը իսկապես մի կողմից շատ բարդ է, իսկ մյուս կողմից շատ վտանգավոր։ Այո, կուտակումներ են ընդվելում, կուտակումներ են տարբեր տեղեր, այսպես մի ֆրոնտում չեն կուտակումներ։ Եվ նշենք Հայաստանի սահմանը։ Այո, Հայաստանի սահմանը։ Շատ-շատ վտանգավոր է, պարզ է վտանգավոր է։ Ինչ վերաբերում է պատերազմին, ապա պետք է ստեղ նշեմ, որ ստիս պատերազմը չի ավարտվել։ 44 օրը այո եղավ, բայց պատերազմը շարունակվում է։ Ամենօրյա բախումներ, ռազմական մեծ փոքր զոհեր, գրեթե շապտեկան, և ես հեռու եմ այն մտքից, որ պատերազմն ավարտել է։ Միգուցե սահմանումը ես կառաջարկեի պատերազմի նոր փուլ կամ նոր որակ, սա սրայթ համաձայն կլինի։ Հայաստանի Հանրապետությունը դեռ գտնվում է պատերազմական իրավիճակում Ադրբեջանի հետ և ոչ միայն Ադրբեջանի հետ, ապա ինչպես դուք նշեցիք, Ադրբեջանը թուրքական, այսպես ասած, փող գործակցված միության հետ, մասնավորապես ռազմական բնակավարում, և գաղտնիք չէ, 44 օրը սևը սպիտակի վրա ցույց տվեց և ապացուցեց, որ Թուրքիան ամբողջ իր հնարավոր գործիքակազմով, որը պահանջում էր այդ 44 օրը, մասնակցեց այդ պատերազմին։ Ինչ քայլեր ենք անում մենք, միգուցե մենք զրույցի ընթացքում կդարգացնենք այդ թեման, բայց այստեղ ես կուզեի նաև, բացի նրանից, որ իրավիճակը պայթունավտանգ է, թե սա ուժի կիրառում է, թե ուժի դրսևորում է, թե վախեցնել է, թե Ալիևի, այսպես ասած, մեսիջն է, որ իմ համբերությունը հասնում է իր տրամաբանական ավարտին, ուրեմն մենք մնացել ենք Ալիևի համբերության հույսին, ափսոս ենք այս պարագայում, մեղք ենք մենք, եթե հասել ենք այդ մակարդակի, Ադրբեջանի բարի կամքի, այսպես չակերտների մեջ հույսին, բայց իրավիճակը և բոլոր զարգացումները դա ապացուցում են, այսինքն ես չեմ տեսնում այն քայլերը, թե մեր կողմից Հայաստանի Հանրապետության նկատի ունեմ և թե միջազգային համայնության կողմից, երբ ասում եմ միջազգային համայնություն, նկատի ունեմ թե ՄԱԿ-ը, թե Եվրամիության կամ եվրոպական դիտորդները այդ երկու հոգին, որոնք որ տեղակայված են Ադրբեջանի ադրբեջանական սահմանին և որոնց մանդատը, այսպես ասած, հիմնականում պրևենտիվ լինելու մասին է, ապա ես չեմ տեսնում այն աշխատանքները, որոնք ինչ-որ ձևով կխոչընդոտեն պատերազմը սկսելուն Ադրբեջանի և Թուրքիայի կողմից, հա։ Տպավորությունն այն է, որ որևէ մեկը Ալիևին ադրբեջանական կողմին չի էլ փորձում կամ չի ասում, լուրջ չի ասում, պատերազմ չանես հանկարծ, թե չէ կլինեն հետևանքներ, իսկ հետևանքները արդեն
լուրջ կլինեն եւ թե Հայաստանի Հանրապետությանը, այսպես կարծես թե թողել են որ հարցերը լուծվեն կամ լուծում ստանան, բայց ոչ թե իշա Հայաստանի կամ իշա Ադրբեջանի, այլ իշա մեծ երկրների ազգային շահի։ Այսինքն տվյալ դեպքում Թուրքիան, նույն Արևմուտքը, նույն Ռուսաստանը, այսինքն Հայաստանը դարձել է մի Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նաև Արցախը, դարձել են մի, ասեմ, տարածք, պլացդարմ, հա, կամ պլացդարմ, որտեղ տեղի ունենում մեծ երկրների, նույն Իրանը, մեծ երկրների ազգային շահերի, այսպես բախման տեղ է դարձել եւ շնորհիվ ով է դիսին դարձրել։ Ահա, մենք ներկայիս իշխանությունները, եւ ես բազմիցս նշել եմ, որ որևէ հակասություն արևմուտքի ու արևելքի միջև, որոնք որ դրսևորում էին ստանում Հայաստանում, անմիջապես դրա դեմն առնում էինք, եւ դա տաբու էր մեր կողմից հայտարարված, հա, եւ դա ընդունել էր բոլորի համար։ Հայաստանը մենք հայտարել ենք բոլորին, բոլոր դեսպաններին, բարձր հանդիպումների ժամանակ երկրի ղեկավարներին, նախարարներին, որ Հայաստանում իրար հետ, այսպես չաքերտների հետ մեջ ասեմ, հաշիվ մաքրելը այլ երկրների, այլ երկրների, Հայաստանը այդ տեղը չի, եւ դա մենք թույլ չենք տա։ Հիմա փաստորեն Հայաստանը իր Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը դարձել են, ինչպես դուք նշեցիք, պլազդար, շատ լավ խոսք է, այսպես որտեղ իրար հետ հաշիվներ են մաքրում։ Այսինքն Ամերիկան, Եվրոպան առաջ են տանում իրենց շահերը, Ռուսաստանն ու Պարսկաստանը առաջ են տանում իրենց շահերը, Ադրբեջանն ու Թուրքիան իրենց շահերը, որը ում հետ է համընկնում, սա արդեն անշնորհակալ գործ է այդ վերլուծությունը անելու, բայց մեկ բան ասեմ եւ ավարտեմ այս միտքս, որ իմ տպավորությամբ, որ մեր մասնակցությունը այս աշխարհակահական է Էլի Չակերտների մեջ խաղի, մեր մասնակցությունը կամ չկա մեր մասնակցությունը, կամ շատ մինիմալ է։ Այսինքն մենք զրոյական դերակատարում ունենք։ Մենք մեր դերակատարումը նույնիսկ օբյեկտ էլ չենք արդեն, հա, սուբյեկտ չենք, բայց հիմա օբյեկտ էլ չենք։ Դե ֆակտո օբյեկտ, դե յուրե օբյեկտ ենք, իհարկե օբյեկտ ենք, դե յուրե կադաստրի վկայական ստացած այնուամենայնիվ օբյեկտ ենք, բայց դե ֆակտո բոլոր զարգացումները ցույց են տալիս, որ մեր ազդեցությունը եւ մեր ազգային շահը ես չեմ տեսնում այն կարմիր գծերը, որը ենթադրում է մեր ազգային շահը, ընդհանրապես չեմ տեսնում, հա, ես չեմ տեսնում, որ մենք ընդգծում ենք կամ մենք ունենք այն գործողությունների ծրագիրը կամ այն ծրագիրը, որը ենթադրում է 1 2 3 4 5, չկա այդ բանը, եւ չեմ տեսնում այն կետերը, որոնք որ անընդունելի են հայկական կողմի համար։ Մի ճշտում կատարեմ, քանի որ կադաստրի վկայականից խոսեցիք։ Ես սպասում էի, որ դիվանագիտական կորպուսում մեր դեսպաններից որոշները գոնե կարտահայտվեն առնվազն, կամ, այսպես ասած, իրենց դիվանագիտական մանդատը, ծառայության մանդատը վայր կդնեն, որովհետև շատ դժվար է, երբ որ երկրի դեֆակտո ղեկավարը հայտարարում է, որ չունի կադաստրի վկայական, հետևաբար իրենք ում անունից են խոսում, ինչ իրավաբանական, հա, հիմքեր ունեն խոսելու, բանակցելու, երբ որ գնում են օրինակ ինչ որ երկրի դեսպանի հետ կամ ղեկավարի հետ կամ արտգործնախարարի համապատասխան ներկայացուցիչի հետ կամ նախարարի հետ խոսելու, օրինակ գնում են, ասում են դու ով ես, ասում է ես Հայաստանի դեսպանն եմ, ասում են կադաստրի վկայական ունես, ասում է ունեմ, ասում է ոչ չունես, Փաշինյանն ասել է դուք վկայական էլ չունեք, հիմա որտեղից է հանդես գալիս։ Ես այդ համաձայն չեմ, բայց նորից ու նորից պետք է նսեմ, ես մեծ աճուկով քննարկեմ դեզ այդ արտաքին քաղաքական հարցեր, բայց իմ նախկին գործընկերներին, թե ով ինչ, չէ, հասկանում եմ ուշք, ես ինչ դժվար վիճակում եմ, համաձայն եմ դեզ այդ, իհարկե համաձայն եմ դեզ այդ, ես հիմա ինձ դնում եմ ինչ որ մի դեսպանի տեղը կամ իմ նախորդ, այսպես այս կյանքում աշխատել եմ, հա, տարբեր երկրներում, եւ դիվանագետ եւ դեսպանի պաշտոն եմ զբաղացրել, հա, այդ հայտարարությունից հետո նամանավանդ երկրի ղեկավարի հայտարարությունը
լսվում եւ կարդացվում է ամենուր, մասնավորապես պաշտոնական շրջանակներում եւ իսկապես շատ ու շատ հարցեր են առաջանում։ Համաձայն եմ ձեզ հետ, վստահ եմ, որ իմ նախկին գործընկերները այնուամենայնիվ ինչ որ իրենց դժգոհությունը հայտնացել են, բայց թե հրաժարական ինչու չտվեցին կամ այդ արդեն որտեղ հասկանում եք, չէ, իմ ասենք ես զբաղում եմ իմ տան շահերով, գնում եմ, ասում եմ դու ով ես, ասում եմ ես տանտերն եմ, ասում է չէ, դու կադաստրի վկայական չունես։ Ու պաստորեն մենք կադաստրի վկայական չունենք ամբողջ մեր պատմության ընթացքում։ Պաստորենները տեղի ունեցավ Էրդողան եւ Պուտին հանդիպումը Սոչիում, տարբեր գնահատականներ են տրվում արդյունքների մասին, չնայած երկու կողմից էլ բավական գոհ էին արդյունքներից, գոնե պաշտոնական հայտարարություններում ասում էին, որ կառուցողական է եղել, բայց փաստորեն վերջնական համաձայնության չեն եկել հացահատիկի հարցում, միջանցքի տրամադրման հարցում։ Դուք նախ ինչպես եք վերաբերվում դրան, ձեր գնահատականը, հա, ձեր վերլուծությունը, եւ նաեւ բացառում եք, որ օրինակ Թուրքիայի այսպես բացահայտ ցուցադրական աջակցությունը զենքի տեղաշարժով, մասնագիտական պոտենցիալի տեղաշարժով աջակցությունը Ադրբեջանին, այս ցուցադրությունը արդյոք նպատակ չուներ նաև ճնշում գործադրելու Էրդողան-Պուտին բանակցությունների, այսինքն Ռուսաստանի վրա ի վերջո, որովհետև Էրդողանը փորձում էր բավական հացահատիկի հարցում, այսինքն նաև հացահատիկի տեղաշարժի միջանցքների հարցում ինքը իր շահերը առաջ տանել, որը փաստորեն չստացվեց։ Համաձայն եմ, իհարկե, դա էլ եմ ես իմ կարծիքով, իմ գնահատմամբ դա էլ է ճնշման գործիք, անշուշտ, եւ թուրքերը չէ, որ միայն հասկանում են, որ երկրորդ ֆրոնտ կամ երկրորդ լուրջ խնդիր, որը կունենա նաեւ ռազմական օրակարգ, Ռուսաստանին այսօր հեչ պետ չի, բնականաբար, եւ այո, դա նաեւ ճնշման գործիք է Ռուսաստանի վրա ունենալու այդ հացահատիկի գործարքի հնարավոր փոխհամաձայնեցված տարբերակը, բայց ես դրանով չէի սահմանապակվի, ինչու չէի սահմանապակվի, կարծեմ թե պատասխանեցի իմ նախորդ հարցի պատասխանի ընթացքում։ Ինչ վերաբերում է Ուկրաինային, այո, իմ գնահատմամբ նույնպես համաձայնություն, այսպես լիարժեք համաձայնություն տեղի չի ունեցել միջնորդության, չի եղել այդ համաձայնությունը, մասնավորապես որ Պուտին Էրդողան հանդիպումից հետո մյուս օրը ռուսական կողմը վերսկսել է ռմբակոծել Օդեսայի նավահանգստի այսպես ենթակառուցվածքները, պահեստները եւ այլն եւ այլն։ Հա, եթե դուք նկատել եք, մինչև Թուրքիայի կողմից, որ վերադարձվեցին հետ այդ ուկրաինական 4 զինվորներ, ասեմ, թե չվերադարձվեցին Ուկրաինա, իսկ նախնական պայմանավորության համաձայն, որ իրենք պետք է շարունակեին մնալ Թուրքիայում, հա, եւ Ուկրաինա որևէ կերպ իրենց վերադառնալը հնարավոր չէ ըստ այդ համաձայնության, ամիջապես մյուս օրվանից սկսեց Ռուսաստանը ռմբակոծել Օդեսա, մյուս օրվանից, այսինքն դա ինձ թվում է իմ կարծիքով այն պատասխաններ Ռուսաստանի, որ Թուրքիային խապեցին իրենց, եթե պարս խոսենք, հա, Թուրքիան հերթական անգամ, իսկ եթե մեր փողոցի լեզվով ասած, ասենք, գցեց Թուրքիային, սպասելի էր, այսինքն հնարավոր չի Թուրքիան Ռուսաստանը հնարավոր չէր այսպես ամեն ինչը հարթ ընդհանար, այսինքն մենք շատ լավ տիրապետում ենք, գիտենք թուրքական ձևերը, մեթոդները, նամանավանդ դիվանագիտական, թե իրենք ինչպես են աշխատում, եւ այն, որ մինչ այդ Օդեսան գրեթե ռուսները Օդեսային ձեռք չէին տալիս, եւ թիրախ չէր Օդեսան, եւ եթե երևի բոլոր նկատում էին, թե ինչքան լցված էին Օդեսայի պլաժերը, ակումբները եւ այլն, դա ըստիս ռուս-թուրքական պայմանավորվածության արդյունք էր, Օդեսան Թուրքիայի համար շատ կարևոր է,
որովհետև Թուրքիայի համար երևի միակ մուտքն է դեպի Ուկրաինա, բայց հաշվի առնելով, որ թուրքերը խաբեցին շատ կարևոր եւ սկզբունքային հարցով, նաեւ այդ պայմանավորվածությունը խախտեց Ռուսաստանը։ Իսկ կարող ենք ասել, որ քանի որ Սոչիում նրանք չեն եկել ընդհանուր հայտարարի, հետևաբար, այսպես ասենք, ձևակերպենք, Պուտինը Էրդողանին ասել է ոչ Միջանցքի եւ այլնի հարցում, որովհետեւ շատ լավ հասկանում է Թուրքիայի նպատակները, մանավանդ որ Թուրքիայի կողմից հրապարակվել էր մի քարտեզ մինչև հա Ռոստով, այսպես ասած։ Իհարկե ոչ իրար չեն ասում, այսինքն բնականաբար ասում են, Ռուսաստանը, Ռուսաստան դիրքորոշումը հետևյալն է. Եթե միջանցք, ապա մենք պետք է վերահսկենք այդ միջանցքը։ Դրան դեմ են հաշվի առնելով այդ միջանցքի հեռանկարները, ռազմավարական ընդ որում նշանակություն ունեցող հեռանկարները, դրան դեմ են թե Թուրքիան, թե Ադրբեջանը եւ դրա նաեւ դրա հետևում կանգնած ուժերը, որտեվ նույն հաշվի առնելով այսօրվա այսպես միջազգային բավականին լարված իրավիճակը, այդ միջանցքը, եթե եղավ, աստված մի հարցը, եթե եղավ, այդ միջանցքը կօգտագործվի նաև հակառուսական եւ հակաիրանական օրակարգերը ել ավելի գործնական դարձնելու համար, այսինքն ինքը կդառնա գործիք նաև, ոչ միայն Թուրքիայի համար չէ, միայն թուրքական ծրագրերի իրականության դառնալու համար չէ, այլ կդառնա նաև ել ավելի խոշոր խաղի գործիք, որը ոչ կկրի, ինչպես ես նշեցի, նաև հակառուսական, հակաիրանական եւ իհարկե հակաչինական։ Հաշվի առնենք մանավանդ, որ նաև, այսպես ասած, կրոնական կրքեր են անընդհատ զարգացում, այդ իմաստով ինչ հատիր։ Մակրոնը ինչու է գալիս, տեղեկություն տարածվեց այսօր էլ, որ սեպտեմբերի 9-ին, 10-ին այցելելու է Հայաստան եւ Բաքու։ Ինչ է ուզում Մակրոնը Սյունիքից, ինչ է ուզում փաստորեն նաեւ Ֆրանսիան վերջերս բաց ռազմական կցորդի գրասենյակ հիմնեց այստեղ, դա էլ շատ կարևոր հանգամանք է, որի մասին պայմանավորվել էին Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ Ֆրանսիայի պաշտպանության նախարարները, այս հանգամանքը հաշվի առնելով Մակրոնն ինչ է ուզում Զանգեզուրի միջանցքի հարցում, ինչ հետաքրություն ունի Սյունիքում, որոշները ասում են Ֆրանսիան հետաքրքրված է ուրանի հանքերով եւ հետեւաբար անպայման ուզում է իր ներկայությունը լինի, ինչ են, ինչի համար է գալիս։ Հայ ֆրանսական հարաբերությունները իհարկե մեզ համար մեծ եւ շարունակում են իհարկե մեծ նշանակություն ունենալ այն բարեկամության անկեղծ մտնոլորտը, որը ձևավորվել է հայ-ֆրանսիական մի շրջանակներում, թույլ է տալիս քննարկել ու կապ չունի այս ռեժիմնա իշխանության կամ այն ռեժիմնա իշխանության, քննարկել շատ անկեղծ մտնոլորտում շատ, նույնիսկ շատ ցավոտ եւ պրոբլեմատիկ հարցեր։ Դա պայմանավորված է թե պատմությունով, դա պայմանավորված է թե մեր համայնքով, որը որ այնուամենայնիվ շատ ազդեցիկ է Ֆրանսիայում, մասնավորապես քաղաքական շրջանակներում։ Հիմա Ֆրանսիան ասացիք, որ բացում է կամ հիմնում է, հիմնել է արդեն, հիմնել է ռազմական կցորդի գրասենյակ։ Շատ լավ, այսինքն շատ դեսպանություններ ունեն այստեղ ռազմական կցորդի գրասենյակ։ Եվ ինչու հիմա, ես կարծում եմ, լինելով եւ շատ հարգանքով, խորին եւ անկեղծ հարգանքով մոտենալով կամ վերաբերելով Ֆրանսիային, իրենք եւ այդ հարցը բազմից եմ քննարկել իհարկե Ֆրանսիայի ներկայացուցիչների հետ, մասնավորապես դեսպանի հետ, ո՞նց պիտի հիմնեն այն գրասենյակը։ Նախորդ դեսպանը ուներ բավականին մեծ փորձ դիվանագիտական աշխատանքի, բայց շատ սպეციფიկ փորձ ուներ, այսինքն մշակութային դիվանագիտության մասնակից։ Լակոտը։ Չէ, Լակոտից հետո։ Հա։ Եվ պատերազմից անմիջապես հետո այդ կինը, չեմ հիշում իմ անունը, նշանակվեց, հարգում եմ իրեն, որևէ ինչ-որ անձնական, ոչ էլ ճանաչում եմ անկեղծ ասած, որովհետև ես արդեն աշխատանքից դուրս եկ։ Բայց Հայաստանը եւ տարածաշրջանը թե լադրում են, որպեսզի
այդ երկիր ուղարկվի մի դեսպան, որը այնուամենայնիվ անվտանգության օրակարգ գիտի ու դրա մեջ փորձ ունի դիվանագիտություն անելու, դիվանագիտական աշխատանքներ կատարելու, իրականացնելու։ Հիմա ուղարկվել է այդ կինը, լավ թե վատ, որևէ գնահատական չեմ կարող տալ, դա Ֆրանսիայի գործն է, հետ կանչվեց, ինչ-ինչ հոտվածներ եղան, ինչ-ինչ տեղեկատվական դաշտում, դա իմ գործը չէ, ու որևէ մեկի գործ չի, դա Ֆրանսիայի գործն է, հետ կանչվեց։ Մինչ այդ եղել էր պարոն Լակոտը, որը ոչ այնուամենայնիվ շատ լավ տիրապետում էր անվտանգության օրակարգին և այն ձևերին ու գործիքակազմին, որ պետք է աշխատի դիվանագետը այդ օրակարգի շրջանակներում։ Շատ լավ էր տիրապետում, հիմա էլ, եթե ես չեմ սխալում, այժմ ինքը նաև կեդոքսե, այսինքն Ֆրանսիայի արտգործնախարարության շրջանակներում հենց այդ դեպարտամենտն է ղեկավարում, որը զբաղվում է ռազմաքաղաքական, այսպես ինչ-որ աշխատանքով կամ դիվանագիտական աշխատանքով։ Այս բացը, որը եղավ մեկ կամ երկու տարվա ընթացքում, հա, փաստորեն այսպես մի փոքր Ֆրանսիայի դեսպանությունը դարձել էր, իսկ Ֆրանսիան մենք բոլորս գիտենք, որքան էր մասնակից թե Հայաստանի, թե տարածաշրջանային անվտանգության ապահովման օրակարգում, հա, լինելով ամենակարևորը Մինսկի խմբի համանախագահաներից մեկը, և որքան կարևոր էր այդ երաշերտ անվտանգության համակարգը թե մեզ համար և թե ամբողջ տարածաշրջանի համար։ Հիմա հա, հիմնում են դեսպանությունը վերջի վերջո, և նոր դեսպանը, որը որ Հայաստան եկավ, եթե չեմ սխալվում, Իրաքից, Բաղդադից, իսկ այնտեղ եղած մարդը այնուամենայնիվ դիվանագետը այնուամենայնիվ վստահորեն տիրապետում է, և ես իսկապես շնորհակալ եմ այդ որոշման համար Ֆրանսիայի արտգործնախարարության, որ եկել է մեկը, որը որ գիտի ինչ է նշանակում անվտանգություն, ինչ է նշանակում օրակարգ և ինչ պետք է անել այդ պարագայում։ Եվ ավելին քան վստահ եմ, որ հենց բացի նրանից, որ եղել է ֆրանսիական կողմի հետ ինչ-որ նախարարների միջև նաև պայմանավորվածություն, որևէ պայմանավորվածություն նախարարների միջև չի աշխատի, եթե չլինի Ֆրանսիայի դեսպանության և Ֆրանսիայի արտգործնախարարության կարծիքը և այդ գրասենյակը հիմնելու անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ, որ դա նաև նոր դեսպանի դերը խաղաց, և ևս մեկ բան ես կուզեի ավելացնել, այո, պարոն Մակրոնը ժամանում է Հայաստան, բայց ոչ միայն Հայաստան, նաև պիտի այցելի Բաքու, իրավիճակը մենք քննարկեցինք, բավականին լարված է, և ինչպես նշեցիք, պատերազմից 5 րոպե պակաս ենք, այսպես ասած, այս իրավիճակում ենք գտնվում։ Մակրոնը որպես Ֆրանսիայի նախագահ, որպես բարեկամ երկրի և ժողովրդի առաջնորդ, ես կարծում եմ, որ պարտավոր էր այցելել և փորձել այնուամենայնիվ քննարկումներ անցկացնել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ և քննարկել, ինչպես կարելի է հանգստացնել իրավիճակը։ Դրա այդ մեկտեղ, վերջերս մենք Սյունիքի շուրջ բավականին մեծ, այսպես ասած, քննարկումներ են տեղի ունենում, քննարկումներ, ավելին քան քննարկումներ, նաև գործողություններ են տեղի ունենում։ Հենց այդ ընթացքում Սյունիքում բացվեց երկու գլխավոր հիպոթեզություն։ Առաջինը Պարսկաստանը, երկրորդը Ռուսաստանը։ Կորդորեի և կարաչարկեի, որպեսզի Ֆրանսիան դիտարկեր նաև այն հնարավորությունները, որի արդյունքում բացվեր նաև հիպոթեզություն հենց Սյունիքում, և դրանով իսկ կապացուցեր, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, այսպես ասած, պաշտպան լինելը և Հայաստանի համար կամ Հայաստանի անվտանգությունը ապահովելու համար կարևոր, այսպես ասած, դերակատարներից մեկը։ Մինչ այսօր այդ քայլին դիմել է Պարսկաստանը, պարզային չու, և Ռուսաստանը, պարզային չու։ Եվ ևս մեկ կետ Մակրոնի այցի հետ կապված,
Վերջերս տեղի ունեցավ նաև Եվրոպական միության, Եվրոպական խորհրդի նախագահ Միշելի հայտարարությունը, հա, մոտ մի 3-4 օր առաջ, որը ոչ տեղի ունեցավ հենց Արցախի նախագահի հրաժարականի մյուս օրը. Տպավորությունն այն էր, որ ինչ-որ ցեյտնոտային վիճակ է Եվրոպական միությունում, ինչու, որովհետև բանակցությունների վերջին ռաունդները տեղի են ունենում հենց Բրյուսելում, հա, այդ ֆորմատը ես նկատի ունեմ, Եռակոմ ֆորմատը, կամ մեկ անգամ 5-5-ով մասնակցեցին, կամ երկու անգամ Շոլց պլյուս Շոլց պլյուս Մակրոն, և եթե Մակրոնը գալիս է, այցելում է Հայաստան և Բաքու, հիմքում իր այցի հիմքում կամ իր այսպես միջ մասնագիտական տերմին տամ զրույցի կետերի հիմքում ընկած է Միշելի հայտարարությունը, ապա ես դրա այդ համաձայն չէ, հաստատ համաձայն չէ։ Ինչ էր ասում Միշելը, կարա տարբեր լինի, չի էլ կարող, չէ՞, կարծում եմ կարա, որովհետև այնուամենայնիվ անդամ երկրները Եվրամիության անդամ, հա, միասնական արտաքին քաղաքականությունը, որը ենթադրում է Եվրոպական միությունը, բայց նաև խաղալու այսպես ազատության իհարկե աստիճան ունեն իրենց արտաքին քաղաքականությունում, իր քաղաքական քաղաքականությունը իրականացնելիս անդամ պետությունները ես նկատի ունեմ, Ֆրանսիայի արտգործ նախարարությունը կարա մի փոքր տարբեր լինել Բրյուսելում իր մշտական Եվրամիությունում, իր մշտական ներկայությունում, եւ նույն հարցի վերաբերյալ ինքը կարող է, այսպես չեմ ասում 180 աստիճան տարբեր, բայց տարբեր լինել Փարիզում։ Եվրամիության ղեկավարի հայտարարությունը այս հարցում չի արտահայտում, այսպես ասած, հավաքական արևմուտքի տեսակետը, այն իմաստով, որ նախապես համաձայնեցվում է նրանց։ Իհարկե, այո։ Հետևաբար Մակրոնին ինչպես պիտի տարբերվի, եթե ինքը նախապես համաձայնություն է տալիս։ Ես հիմա չեմ կարող ասել այդ հայտարարությունը Միշելի ինչ ֆորմատի մեջ էր, հա, որտեվ կան ֆորմատներ, որ ինքը կարող է խոսել Իրանունից, կան ձևաչափեր, որ այնուամենայնիվ պրոցեդուրա է անցնում, որը տևական բնույթ է կրում այնուամենայնիվ, որտեղ բոլոր անդամ երկրներով պիտի անցնի, կանաչ լույսերը վառի, նոր այդ հայտարարությունը մեջտեղ դուրս գա։ Ստեղ ես կարծում եմ, որ սա Միշելի հայտարարություններ որպես Եվրոպական խորհրդի նախագահ, որը որ ինձ համար եւ կարծեմ թե շատ մարդկանց համար, շատ քաղաքական ուժերի համար, իմ շատ գործընկերների համար անընդունելի էր, բայց դրա այդ մեկտեղ թե այն ինչ ինքը ասում էր Լաչինի Միջանցկի մասին, թե այն ինչ ասում էր ինքը Արցախի մասին, մասնավորապես նշելով, որ Բաքուն պետք է բացատրական աշխատանքներ կատարի Ստեփանակերտի հետ, թե Լաչինի Միջանցկը ինչ կանոններով ու ինչ ձևերով պետք է աշխատի, եւ վերջի վերջո այսպես փորձ եղավ կամ սևը սպիտակի վրա դրեց, որ Լաչինի Միջանցկը եւ Աղդամը սա այսպես փորձեց դարձնել մեկ միասնական ծրագիր, մեկ մյուսով պայմանավորել, հա, բայց ինքը իրեն այսպես մասնագիտական լեզվով ասած մաքրեց մի նախադասության, որ այս ես ինձանից չեմ ասում, այս են հարցերն էր, որոնք մենք քննարկել ենք Ալիևի եւ Փաշինյանի հետ եւ համաձայնության ենք եկել, ասես սրանք են եղել քննարկման քննարկումները, եւ ես կոչ եմ անում, որպեսզի իր կոչը վերաբերում է, շատ հետաքրքիր է, իր կոչը վերաբերում է Հայաստանի, որ ուղղված էր Հայաստանի եւ Ադրբեջանի, որպեսզի վերանան հակամարտության հետևանքները, այսինքն հակամարտությունը ավարտվել է, հակամարտությունը այլևս չկա, դրա հետևանքներն են մնացել, որոնց դրսևորումները մենք այսօր տեսնում ենք, պաղաղատերազմի մեջ ենք եւ նոր ալիքի առջև են կանգնած, ինքը այսպես ես եթե չիմանայի այդ խոհանոցը Եվրոպական միության, ես կասեի, որ ինքը չի տիրապետում իրավիճակին մեր տարածաշրջանում, Արցախում եւ դրա շուրջ մասնավորապես, բայց էլի ու էլի ինքը իրան, այսպես ասած, մաքրում է նրանով, որ հենց այս հարցերը, որ ես քննարկել ենք
կամ մենք երեքով քննարկենք։ Իսկ ինչու՞ դա պատասխան էր Նիկոլ Փաշինյանի ասուլիսում հնչեցրած այն մտքին, երբ որ լրագրողներից նրան հարցրեցին Շարլ Միշելի հայտարարության մասին, Աղդամով ճանապարհի շահագործման մասին, հիշում եք, Երակոմ հանդիպումից հետո Ալիև Փաշինյան Շարլ Միշել, Շարլ Միշելը հայտարարությամբ հանդես եկավ եւ նա նշեց Աղդամի ճանապարհի գործարկման մասին, որպես այլընտրանքային ճանապարհ, հումանիտար օգնություն ուղարկելու մասին, Փաշինյանը ասաց, որ ինքը այնտեղ է եղել, բայց չի մասնակցել այդ քննարկմանը։ Կարելի է ենթադրություն կա հնարավոր է, որ Շարլ Միշելը այդ հայտարարությամբ պատասխանում է Նիկոլ Փաշինյանին, որ քո հետ եմ ձեռք բերել, վրայիցդ մի քցի, դու այնտեղ ես եղել ու չես մասնակցելը, ո՞րն է տեղյակ չես, ո՞նց կարող ես տեղյակ չլինել։ Հնարավոր է Շարլ Միշելը փորձառու դիվանագետ է, գործիչ է, այդպես նաև Փաշինյանին պատասխանեց։ Կարող է, մա Երակոմ հանդիպում ա եղել, այնտեղ չլինելը ես մի քիչ չեմ պատկերացնում։ Չէ, այնտեղ լինել, բայց չմասնակցելը։ Ասենք Սենյակում եւ մի անկյունում նստել է ու չի մասնակցել։ Իդեպ Եվրամիությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ մենք կոչ ենք անում բոլոր կողմերին խուսափել հետագա միջադեպերից եւ կրկին վերադառնալ երկխոսության։ Ասում եմ, մենք չպետք է կորցնենք վերջին ամիսներին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման համար ձեռք բերված ազդակը։ Որն է այդ ազդակը։ Ես շատ հարցեր ունեմ, հա, որն է այդ ազդակը, ինչ աշխատանք է կատարում Հարավային Կովկասի համար հատուկ ներկայացուցիչ Տովոկլարը։ Ինչ աշխատանքներ են կատարում Տովոկլարը, Ալիևի խոսնակն է դարձել։ Ինչ աշխատանքներ են իրականացնում այդ Եվրոմիության եւ Պրագայից հետո, հայտնի Պրագյան հանդիպումից հետո սահմանին, հայ-ադրբեջանական սահմանին տեղակայված Եվրոմիության դիտորդները։ Այսինքն ինչ ազդակների մասին է խոսքը գնում, եթե այստեղ ամենօրյա ռազմական բախումներ են տեղի ունենում, դուրում տարբեր տեղերով խոսք գնում հայ-ադրբեջանական սահմանի մասին, երբ որ Ադրբեջանը օկուպացրել է Հայաստանի սուվերեն տարածքի մի մասը, ինչ ազդակների մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք չենք կարող երեք կոչել իրենց անուններով։ Բայց ասում են Նիկոլ Փաշինյանը Պրահայում պայմանավորվածություն է ձեռք բերել Ալմաաթայի պայմանագրի շրջանակներում, հայտարարեց, որ տարածքային ամբողջականությունը ճանաչում է Ադրբեջանինը, այսինքն ներառյալ Արցախը եւ Հայաստանից տարածքներ, որոնց անվանում է անկլավներ, նրանք էլ։ Այս ամեն ինչ իհարկե, այսինքն իրենք համարում են, որ դա եկել է հիմա տեխնիկական մասն են համաձայնեցնում։ Հա, հիմա եւ այս ամենի հիմքում նաեւ ընկած է այն հայտարարությունը, որ արվեց Փաշինյանի կողմից խորհրդարանում, որտեղ ինքը իր պատրաստակամությունը հայտնեց ճանաչելու Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը իր անպատասխան 88000 քառակուսի 6600 այո կիլոմետրով, հա, դրանից հետո չէ՞ փակվեց Լաչինը։ Այո, դրանից հետո սկսեց մեկուսացումը, չէ՞։ Դրանից հետո սկսեցին էլ ավելի կուտակումներն ու լարվածությունները ու ռազմական բախումները, չէ՞։ Այս ամեն ինչն է բերում են նրան, կամ բանակցություններում ես տեղյակ չեմ եւ ներկա չեմ եղել այնտեղ ու չեմ կարող այդ խոհանոց, կամ ինչ-որ մի պայմանավորվածություն ա ձեռք բերում, որը կամ Ալիևը կամ Փաշինյան չեն կատարում, որը բերում ա իհարկե այդ լարվածությունը բերում ա ինչ-որ դարձում ա կիրառական, բայց այդ հայտարարությունը եւ այդ նոր փիլիսոփայությունը, որ հայկական կողմը մտցրեց իր հայտարարությունով Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, փոխեց, ընդհանրապես փոխեց ամբողջ փիլիսոփայությունը։ Իդեպ, պարոն Ադոնց, միշտ մենք քննարկում ենք Մակրոնի հնարավոր այցը, որի մասին լրատվամիջոցներում տեղեկություններ էին տարածվել, Տիգրան Ավինյանի հետ անվան հետ փոխկապակցված կայքերից մեկը գրում է, որ առաջիկա օրերին Էմանուել Մակրոնի այց Հայաստան չի նախատեսվում։ Այսինքն ինչի համար էր այս տեղեկությունը, շատ հետաքրքիր է, կամ ոչմանեց, կամ ինչ եղավ, ինչ տեղի ունեցավ։ Ես անկեղծ ասած իմ անցած դպրոցը թույլ է տալիս խոսել այցի մասին, եթե կա դրա մասին պաշտոնական հայտարարություն, հա, մաս մեդիայում, տեղեկատվական միջոցներում տեղեկատվություններ կարող են լինել, բայց որքանով այդ տեղեկատվությունը վերաբերում է հենց
այսօրվանը կամ երկօրից հետո միգուցե կա մտադրություն որպեսի Մակրոնը մասնակցի այցելի Հայաստան, միգուցե կա ինչ-որ արդեն ֆիքսած եւ համաձայնեցված օր, որ Մակրոնը այցելի Հայաստան եւ Բաքու, հա։ Մենք բոլոր դեպքերում քննարկեցինք այն հարցը, Մակրոնի այցի հնարավորությունները, եթե եւ եթե այցելի, ապա ինչ կլինի, բայց ես որևէ ձևով, հա, եթե ես որևէ ձևով չեմ կարող, իսկապես չեմ կարող հաստատել ինքը գալու, եթե չէ, բայց իրավիճակը այնպիսին է, որ շատ տրամաբանական կլինի, որ այցելենք։ Փաշինյանը իտալական La Repubblica թերթի լրագրողի հետ հարցազրույցում բավական ծավալուն հատվածներով անդրադարձավ Ռուսաստանից, եւ ուզում եմ որպես նաեւ դիվանագետ բացատրեք, երբ որ երկրի դե ֆակտո ղեկավարը, որը ունի ռազմավարական դաշնակից երկրի մասին, հայտարարում է, որ կարող է արթնանանք մի օր եւ Ռուսաստանը այստեղ չլինի, դա ինչ է նշանակում, եւ տեսակ նաեւ ՀԱՊԿ-ի վերաբերյալ նրա հայտարարությունները, սա ինչ է նշանակում, որովհետեւ շատ արագ Ռուսաստանը եւ արտգործնախարարության խոսնակի եւ անձամբ Պուտինի խոսնակի Պեսկովի մակարդակով անմիջապես արձագանքեցին ու բավական կոշտ, եւ նաեւ Հայաստանը, գիտեք, որ Հռոմի ստատուտի հարցը ազգային ժողով է ներկայացրել, որպեսզի վավերացնի, այսինքն քայլեր են կատարում, հավաքական արևմուտքի տարբեր կենտրոնների հետ համագործակցող փորձագետներ կոչ են անում, որ շատ արագ Հայաստանը պետք է արտաքին քաղաքական կողմնորոշման փոփոխության մասին հայտարարի, որ շատ արագ պետք է Հռոմի ստատուտը վավերացնի, Ստամբուլյան կոնվենցիա վավերացնի, ռազմաբազան էստեղից հեռացնի, ՀԱՊԿ-ից հրաժարվի եւ այլն։ Սա ինչով է վտանգավոր։ Իրավիճակը արդեն շատ լարված է, շարունակում է մնալ լարված, եւ դրա հեռանկարները էլ ավելի լարված, հավանական հեռանկարները էլ ավելի լարված լինելու են։ Հիմա այս իրավիճակում էլ ավելի լարել իրավիճակը մի հայտարարությունով եւ մի ինտերվյուով, այսինքն տակ ուրեմն ինչ որ օրակարգ կա, հա, տակ օրակարգ կա, ինչ օրակարգ ապա, երբ որ հայտարարում է, որ երևի մեր սխալն է եղել, որ անվտանգության օրակարգով Ռուսաստանն է եղել հիմնականում մեր անվտանգության գրավականում, համաձայն չեմ դրա հետ, որովհետև ինչպես նշեցի մեր հարցազրույցի սկզբում, ձևավորվել էր այսպես երկշերտ կամ երաշերտ անվտանգության մի համակարգ, որտեղ Ռուսաստանը ունեն շատ, այսպես իր շատ դոմինանտ ու զգայուն տեղը, այո, հաշվի առնելով հայ-ռուսական հարաբերությունների որակն ու մակարդակը եւ այլն, եւ այլն, սահմանափակ ռազմական կոնտինգենտը, որը որ ներկա է եւ ներշարունակում է ներկա մնալ Հայաստանում, հիմա արդեն խաղապակ կոնտինգենտը Արցախում, եւ անվտանգությունը ըստ այդ ինտերվյուի կապել միայն Զենքի հետ, ես դրա հետ էլ համաձայն չեմ, այսինքն այո, Զենք եւ Դինամոթեր մենք Հայաստան Հանրապետությունը ձեռք է բերել Ռուսաստանի Դաշնությունից հիմնականում, բայց որևէ բան մեզ երբեք չի խոչընդոտել այլ տեղերի Զենք գնելու կամ համագործակցելու համար, նույն ՆԱՏՕ-ի հետ, կամ համագործակցելու համար, հա, այսինքն թե ՆԱՏՕ-ի անդամ երկրներից, ՆԱՏՕ-ի անդամ երկրների Զենք գնելը մի քիչ դժվար է, որովհետեւ սա պրոցեդուրայի հարց է, այնտեղ կարգապահությունը բավականին բարձրորակ է, եւ այլն, եւ այլն, բայց կան երկրներ, որոնք որ եւ լավ Զենք արտադրող երկրներ, որոնց հետ մենք համագործակցել ենք, հա, այսինքն Ռուսաստանի Զենք գնելը կամ Ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցությունը խոչընդոտ չի հանդիսացել այլ երկրների հետ, ծավալել անվտանգ, Հնդկաստանի հետ, Չինաստանի հետ, Իրանի հետ, որևէ խնդիր չի եղել մեկ։ Երկրորդը, քանի որ այս թեմայից ենք խոսում, հա, Ռուսաստան եւ Արևմուտք, ես պիտի այսպես մի փոքր ներածական երկու նախադասություն ասեմ։ Իմ դիվանագիտական աշխատանքի ընթացքում շատ տարիներ զբաղվել եմ, հիմնականում զբաղվել եմ եվրոպական հարցերով, հա։ Եղել եմ թե դիվանագետ, թե դեսպան տարբեր երկրներում, թե շատ կարճ ժամանակահատված զբաղվել եմ եվրոպական ինտեգրման հարցերով որպես ազգային ժողովի պատգամավոր եւ անձնաժողովի նախագահ։ Եվ շատերը ինձ անվանում էին եւ այսպես հանակով, որ դու եվրոպական լոբիստ ես եւ դու պրոեվրոպական ես։ Հիմա շատերը կասեն, որ ես պրոռուսական եմ։
Իմ աշխատանքի ընթացքում, հա, երբ որ ես եղել եմ Բրյուսելում դեսպան կամ Եվրոմիության մեր ներկայության ղեկավար, իմ աշխատանքի հիմքում ընկած է եղել Հայաստանի Հանրապետության ազգային շահը։ Ես թե պաշտպանում էի այդ շահը, այդ կազմակերպությունում կամ երկրում, և թե փորձում էի առաջ տանել զարգացման, զարգացումը ավելի գունավոր դարձնել, մեր երկրում հարաբերությունները դիվերսիֆիկացիա ենթարկեն, եւ երբեք պրո-եվրոպական կամ պրո-ռուսական ինչ-որ տրամադրություններ իմ աշխատանքի ընթացքում չի եղել, եւ հիմա նույնպես Հայաստանի շահից, ազգային շահից ելնելով, մենք չենք կարող, իրավունք չունենք լինել մի մեր արտաքին քաղաքականություն, այդ ամենահեշտն է լինել մի բևեռից կախված Ռուսամետ կամ արևմտամետ, հա, դա շատ հեշտ է, իսկապես հեշտ է։ Եվ մենք, որ երբ որ դիվանագետներս դրա դժվարությունը մեր մաշկի վրա էինք զգում, շատ դժվար է, որովհետև շատ անգամ քեզ կանգնացնում են ընտրության առջև, եղբայր, կամ դու ես ես, կամ ես ես, ասա հասկանանք, որ դաշտում ես խաղում, հա։ Հիմա դա դիվանագետների հետ եւ ընդհանրապես արտաքին քաղաքականությունում զբաղված, նույնիսկ խորհրդանական դիվանագիտությունում ընդգրկված խաղացողներից շատ ռեսուրս է տանում, շատ դժվար է, բայց անհնարին չի։ Հա, մենք ընտրել ենք այդ ճանապարհը, որ այո, Ռուսաստանի հետ մենք ունենք ռազմավարական համագործակցություն, շատ բարձր են գնահատում այդ ռազմավարական համագործակցությունը, ազնիվ ենք մեր հարաբերություններում Ռուսաստանի հետ, շատ կարևոր է ազնիվ լինելը, ինչը պակասում է այսօր մեր արտաքին քաղաքականությունում։ Ազնվությունը դա մի գործոն է, որը ոչ գնահատվում է, եւ այնուամենայնիվ թույլ է տալիս քեզ էլ ավելի զարգացնել, էլ ավելի խորացնել հարաբերություններ թե մարդու հետ, թե երկրի հետ։ Ես երբ որ ես նկատում եմ քո գործընկերը այս կամ այն երկրի նախագահ, պետությունը դա կլինի Ռուսաստանը, պետք է լինել ազնիվ։ Եվ բայց այդ համագործակցությունը, այդ համագործակցության բավականին բարձր ֆորմատը Ռուսաստանի համար, Ռուսաստանի հետ չի խոչընդոտել, հա, ինչ որ խնդիրներ կան, որ դու պետք է տյունինգներ անես, որովհետև դու Եվրազեսի անդամ ես, ՕԴԿԲ-ի անդամ ես, բայց այնուամենայնիվ չի խանգարել, որ դու զարգացնես քո հարաբերությունները թե Արևմուտքի հետ, թե Չինաստանի հետ, թե Սինգապուրի հետ, մերձավոր արևելքի կամ այլ երկրների հետ։ Այսինքն, հակառակը, դու ունես այսպես նույնիսկ ֆիշկա, հա, որը ասել է տալիս, եթե կա ինչ-որ խնդիր Ռուսաստանի հետ, շատ անգամ գալիս դիմում էին մեզ միջնորդության օրինակ։ Հիմա այս բաժանարգից մտնելը ըստիս, բացի նրանից, որ չի համապատասխանում մեր ազգային շահին, նաև շատ վտանգավոր հեռանկարներ ունի։ Այսինքն, եթե մենք չենք մասնակցում զինավարժություններին, եթե մենք ինտերվյու ենք տալիս ու ասում ենք, որ ռուսները գնում են, որ անվտանգությունից իրանցից կախված լինելը դա մեր ամենասխալներից մեկն է, որ Հռոմի ստատուտը մտնում ենք վավերացման, այսինքն քայլ իրար վրա, հա, ասենց շատ արագ, ես չգիտեմ, մտածում եմ, որ դրա տակ օրակարգ պետք է լինի։ Ինչ օրակարգ, վեկտոր ենք փոխում մեր արտաքին քաղաքականության, հա, այսինքն վեկտոր փոխելու հետ նախ հետ ժամանակը չի, ռուսները մի հատ ասացված կունեն, նա պիրիպրավի կանի նիմինե, հեջ դրա ժամանակը չի։ Եվ երկրորդը, ես համոզված եմ, որ առավելություն տալ արևմուտք թե արևելք մեր պարագայում, հաշվի առնելով մեր աշխարհակաղական իրավիճակը, հաշվի առնելով միջազգային լարված իրավիճակը և դրա հնարավոր հեռանկարները, մենք իրանք չունենք։ Մի հետաքրքիր բան է տեղի ունեցավ, կարծում եմ, այսպես ասած, տեղեկատվական այս սլիվը, ինչպես ասում են, հատուկ նպատակով արվեց, թե իբրև թե Հայաստանին կանչում են ՆԱՏՕ։ Եվ դա ընդհանրապես փաստորեն ՆԱՏՕ-ի ինֆլայնման Եվրոպական կոմիտե հասարակական կազմակերպության նախագահ Գյունթեր Ֆեհլինգերի գրառումն էր, հա, Twitter-ում,
որ կոչեր արել Հայաստանին միանալ ՆԱՏՕ-ին եւ նաեւ կոչեր արել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին պաշտպանել Հայաստանը եւ սա սկսեցին տեղեկատվական իշխանամերձ շրջանակները Հայաստանի ներկայացնել, թե Հայաստանի ՆԱՏՕ-ին հրավիրում։ Իդեպ էստեղ պետք է հայտակիր հանգամանք հաշվի առնել, որ մինչեւ հիմա փաստորեն Հայաստանի կառավարությունը պայմանագիր ունի ՆԱՏՕ-ի նախկին ղեկավար Ռասմուսենի հետ խորհրդատվական, սա էլ կարևոր հանգամանք է հիմա, չգիտենք Ռասմուսենն էս ամեն ինչու միջ դերակատարում ունի, պետական բյուջեից նրան վճարում են, չէ՞։ Հայաստանին ՆԱՏՕ կընդունեն, օրինակ հիմա ենթադրենք, մենք դուրս ենք գալիս ՀԱՊԿ-ից, ռուսական ռազմաբազան դուրս է գալիս, ՆԱՏՕ-ն մեզ կընդունի, Եվրոպան, օրինակ նույն եվրոպական որևէ երկիր վերցնենք, հա, նույն Ֆրանսիան, մենզի ինչ նույն չափ օգնություն կտրամադրի, որքանով նա ունի կենսական շահեր այստեղ, ինչու պետք է Հայաստանին դա անի։ Նույն Բրյուսելը այսօր հայտարարում է, որ անկախ ամեն ինչից ինքն ունի Ադրբեջանի հետ էներգետիկ համագործակցություն եւ այդ շահերը իր համար առաջին տեղում են, չէ՞, որևէ սանկցիա չեն կիրառում։ Հիմա մեզ ինչ կտա, դուրս եկանք, ենթադրենք ՀԱՊԿ-ից դուրս են գալիս, ի՞նչ հատ կատարվում, ռուսական ռազմաբազաներն էլ հանում ենք, որոշներն էլ հիմա այն խզմալյանական բաներ թևերից ասում են, շատ արագ պետք է Ֆրանսիայի կամ եվրոպական որևէ երկրի հետ ռազմավարական դաշինքի պայմանագիր կնքել, կնքեն։ Անմիջապես պատասխանեմ ձեր հարցին, այն հարցին, որ ՆԱՏՕ-ն կընդունի Հայաստանին թե ոչ, իհարկե ոչ։ Երկրորդը, դուք ինքներդ նշեցիք, որ այդ հայտարարությունը, դրա աղբյուրը մի NGO էր կամ ոչ կառավարական կազմակերպություն էր, որը ես համարում եմ դիվանագիտական մուտիլովկա, եւ իրավիճակը այստեղ մասնավորապես քաղաք հասարակության շրջանակներում իրավիճակը ծամեն ու մարդկանց համոլորեցնել, հա, այնուամենայնիվ չեք զգում, որ այս վերջին 3-4 օրվա, 5-6 օրվա ընթացքում Արցախում տեղի ունեցած զարգացումներից հետո վրա-վրա ինչ-որ իրար հետևից ինչ-որ հարցազրույցներ, հայտարարություններ, բաներ են, զարգացումներ են տեղի ունենում, հա, նույն չնշեցինք Թուրքիայի, Իրանի, արտգործնախարարների, Թուրքիայի, Ադրբեջանի, նաև այո, այսինքն այսպես ինչ վերաբերում է Ֆրանսիան մեզ կօգնի թե չէ, Ռուսաստանը մեզ կօգնի թե չէ, Ամերիկան մեզ կօգնի, որովե մեկը մեզ չի օգնի, մենք ինքներս մեզ պիտի օգնենք, որ մեր օգնությունը, որ մենք մեր արածը, մեր արածին պետք է իրանք օգնեն, հա, մենք ինչ-որ բան պիտի անենք, մենք իրանք, երբ որ մարդ տեսնում է, որ ինչ-որ մեկը տանջվում է, կրտին կա տապում, իրամոց ստացվում է, ինքը փորձում է էլ ավելի ներդնի, հա, օգնի կամ փողով, կամ կացինով, կամ չգիտեմ սվերլով, այսպես ասած, բայց եթե մարդն ստացա իր տեղ ու ասում է, որ եկեք իմ անվտանգությունը ապահովեք, այդպես որևէ մեկը այդպես բան չի արի, բացառված է։ Այսինքն մեզ չեն ընդունի ՆԱՏՕ։ ՆԱՏՕ-ի Ուկրաինա չեն ընդունում, Վրաստան չեն ընդունում ՆԱՏՕ, ինչի մասին ենք խոսում։ Իսկ ռազմական օգնություն, օրինակ ասում են, եթե մենք ՀԱՊԿ-ից դուրս գանք, զենք կծախեն մեզ, հիմա չեն վաճառում, որովհետև մենք ռազմավարական դաշինքի մեջ ենք Ռուսաստանի հետ, այ երբ որ դուրս գանք ՀԱՊԿ-ից, էլ մեզ կվաճառեն։ Ես դրանք ավելին ասում են, Ադրբեջանի հետ բալանսի կբերեն։ Դրանք միայն եւ միայն քաղաքական շարքումներ են, ավել բան չկա։ ՀԱՊԿ-ից դուրս գալը, եվ եթե ենթադրենք, հա, մենք ՀԱՊԿ-ից դուրս եկանք, պատկերացնենք մի իրավիճակ, որ դուրս գանք ու մեզ մի անգամից զենք սկսեն տալ, զենք վաճառել, զենք պիտի վաճառեն ինչ-որ մի բանի համար, Ուկրաինային զենք են ուղարկում պատերազմելու համար, հիմա մենք խաղաղություն ենք ուզում, թե մենք ուզում ենք շարունակել մնալ լարված, էլ ավելի լարված, էլ ավելի պատերազմ, մենք կարգավորում ենք ուզում, մենք հաղաղության օրակարգ ենք իրականացնում, թե մենք տանում ենք մեր երկիրը եւ մեր տարածաշրջանը էլ ավելի անկանխատեսելի արկածախնդրության։ Հենց այդ, այսինքն ինչ ենք ուզում, զենք այսօր ոդելությամբ, հա, ՕԴԿԲ-ից կամ ՀԱՊԿ-ից դուրս գալու համար, հենց այդպես չեն տալու, այսօրվա միջազգային օրակարգի համար մեկ խնդիրը դες օրինակ Ուկրաինային հենց այնպես զենք տալիս է, չէ,
Նույնիսկ ավելին է ուզում, հա, տեսնում ենք Զելենսկին։ Այսինքն որևէ մի երկիր լարված իրավիճակում, նամանավանդ մեր տարածաշրջանում, որտեղ ներկա է բավականին ակտիվ Ռուսաստանը, որտեղ ոչ անգամներ ավելացրել է իր դերակատարությունը Պարսկաստանը, որի ետևում կանգնած է նաև Չինաստանը, Հայաստանին հենց այնպես զենք չեն տա, չեն վաճառի կամար, կտամ ինչ մի բանի արդյունք, հիմա դա մեր ազգային շահի հետ համում գնում է, թե չէ, ունենալ զենք, որը որ պետքա ուղված լինի ինչ-որ մեկի թելադրանքով, մենք պիտի որոշենք ինչ ենք ուզում, երբ որ մենք որոշենք ինչ ենք ուզում, այդ ժամանակ զենքն է կլինի, այդ ժամանակ այդ զենքը կծառայի մեր շահերին և մեր որդեգրած ծրագրերին։ Պարոն Ադոնց, պաստորեն սեպտեմբերի 11-ից 20-ը Հայաստանում հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններ են անցկացվում։ Պաշտպանության նախարարությունից նշել են, որ զորավարժությունը ենթադրում է խաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ։ Եվ շատ հետաքրքիր է, որ հենց հիմա նաև ՀԱՊԿ շրջանակներում մարտական եղբայրություն զորավարժություններն են Բելարուսում տեղի ունենում, որին հրաժարվել է մասնակցել Հայաստանը։ Այս կապակցությամբ իհարկե Պուտինի խոսնակը, Կրեմլի խոսնակը Պիսկովն էլ է անդրադարձել իր մտահոգությունը արտահայտելով։ Սա ինչ է, դեմարշ, ինչ է։ Ես շատ կուզեի, որ մենք մասնակցենք թե Հայաստանում տեղի ունենալիք հայ-ամերիկյան զինավարժությունների և թե ՀԱՊԿ-ի զինավարժություններին։ Սա ես կարծում եմ շատ սկզբունքային պետք է լինի, նաև սա մասնակցությունը ապահովում է հարաբերությունները, հա, հարաբերությունների որակն ու մակարդակը թե Ամերիկայի և Ռուսաստանի հետ։ Հիմա եթե մենք կարողացում ենք այս իրականության հետ, որ միտեղ հրաժարվել ենք և միտեղ մասնակցում ենք, դա այն ածանցյալն է, այսինքն մեր նախորդ հարցերին քննարկված թեմաների ածածալը, այսինքն կառավարության կողմից գոնը այդ լա ռեպուբլիկա հարցազրույցով, այսինքն հստակ պատգամները կամ մեսեջները գնացին, որ այնուամենայնիվ այսպես Ռուսաստանի հետ անվտանգության օրակարգով համագործակցելը, միայն Ռուսաստանի հետ համագործակցելը, որի հետ ես համաձայն չեմ, իդեպ, որտեղ մենք միայն Ռուսաստանի հետ չենք համագործակցել, անվտանգությունը եթե լինում է մոնոպոլիա համագործակցության մեջ, դրանից վտանգավոր բան չկա, չի կարելի որպեսզի մի երկրի անվտանգության օրակարգը լինի ինչ-որ մի երկրի մոնոպոլը, շատ վտանգավոր, շատ Սրան զուգահեռ շատ հետաքրքիր տեղեկություն երեք տարածվեց Ազատության կողմից, հայտնել էր Ազատություն ռադիոկայանը, որ Հայաստանն առաջին անգամ հումանիտար օգնություն է ուղարկում Ուկրաինա և այն, որ Աննա Հակոբյանն է այն տանում։ Եվ Աննա Հակոբյանը այսօր փափուկ շնիկա, չգիտեմ, արջուկով հայտնվել էր այնտեղ, Աննա Հակոբյանը, այն, որ Աննա Հակոբյանը և այնտեղ նաև դեսպան Վլադիմիր Կարապետյանի կնոջ հետ տարբեր հարաբերությունների մեջ են և նաև որոշակի դերակատարում ունեն և Վլադիմիր Կարապետյանի կինը և Աննա Հակոբյանը բազմիցս գրել ենք, դրա մի կողմ խոսենք այս մասին, հա, որովհետև այդ իրենց արևմտամետ ներկայացնող հատվածները, իշխանամերձ շրջանակները, նաև ինչ էին ասում, որ պետք է Հայաստանը շատ արագ իր աջակցությունը հայտնի ուկրաինացի ժողովրդին և որևէ քայլ կատարի հումանիտար օգնություն։ Եվ ահա Աննա Հակոբյանը հումանիտար օգնություն է տանում այն երկրին, որը ոչ միայն ճանաչել է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, հա, այստեղ կասենք նաև Ռուսաստանն էլ է ճանաչել, բայց Հայաստանի նկատմամբ, Հայաստանի կամ Արցախի նկատմամբ որևէ բարեկամական վերաբերմունք չի ցուցաբերել, նույնիսկ մի կողմ ենք թողնում այն Միացյալ Նահանգների կոնգրեսի սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսի այն հայտարարությունը, որի փրև թե Ուկրաինան ֆոսֆորային զենք է մատակարել Ադրբեջանին, որը կիրառվել է Հայաստանի դեմ, որտեղ նույն Զելենսկին հերքեց հետագայում և այլն, բայց նույնիսկ դա էլ մի կողմ, փաստ է, չէ, որ Ուկրաինան
Հարցախի եւ Հայաստանի նկատմամբ երբեք բարեկամական տրամադրվածություն չի ունեցել։ Եվ հիմա այս ռուս հայ-ռուսական հարաբերությունների սրված փաստով պայմանով տեսնում ենք Ուկրաինա հումանիտար օգնություն։ Ինչ հետևանք է սա ունենալու։ Բնականաբար Ուկրաինային այդ հումանիտար օգնությունը պետք չի։ Հասկանալի է։ Նախ ձեր հարցին կփորձեմ ընդհանրապես մեր դիրքորոշումը, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը այս ռազմական գործողությունների առումով կամ ռուս-ուկրաինական այս լարված իրավիճակի եւ ռազմական գործողությունների առումով։ Աշխարհի մի կեսը սատարում է Ուկրաինային, մի հատված Ռուսաստանին, եւ կան երկրներ, որոնք որ հայտնել են իրենց չեզոք կամ նեյտրալ լինելու մասին։ Իրենց շահերից ելնելով։ Անպայման, անպայման, շատ զգայուն եւ շատ լուրջ հարց է, եթե այդ հարցի վերաբերյալ դիրքորոշումը հիմնված չլինի քո ազգային շահի վրա։ Մենք ոչ սատարում ենք Ուկրաինային, ոչ սատարում ենք Ռուսաստանին, ոչ է մեր նեյտրալ լինելու մասին ենք։ Ընդ որում նեյտրալ լինելը դա պետքա ձևակերպվի, լավ ձևակերպվի, ինչու ենք մենք նեյտրալ, հա, ունենք Ռուսաստանի հետ բարձր մակարդակի հարաբերություններ, Ուկրաինայի հետ, հա, կան խնդիրներ, եղել են եւ միայն Արցախի հետ կապված չէ կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ կապված չէ, միջազգային կազմակերպություններում, դիվանագիտական տարբեր դաշտում, տարբեր միջազգային ինստիտուտներում եւ այլն կան, այդ Գուամի հետ, Գուամ անդամ երկրների հետ միշտ եղել են այդ խնդիրները։ Ես նկատի ունեմ արդեն դիվանագիտական դաշտը, դիվանագիտական դաշտը։ Բայց այստեղ այս այն հարցն է, որ ըստիս մենք այնուամենայնիվ պարտավոր էինք լավ ձևակերպել մեր նեյտրալ դիրքորոշումը, հաշվի առնելով, որ երկու երկրներում էլ ունենք բազմաթիվ սփյուռք, համայնք, հայ-համայնք, որ երկու երկրների հետ էլ ունենք դարավոր բարեկամական հարաբերություններ, չնայած վերջին շրջանում եւ այլն եւ այլն, և պետք է ինչ-որ խելացի ձևով ձևակերպենք այդ մեր դիրքորոշումը։ Ու սա ըստիս մենք պարտավոր ենք անել, որովհետև ըստ իրավիճակի խաղալը լուրջ չի, իսկապես լուրջ չի, պետք է ունենաս ինչ-որ դիրքորոշում։ Հիմա չկա այդ դիրքորոշումը, դրա համար պետք է մի քիչ աշխատանք, պետք է մի քիչ ինտելեկտ և պետք է ինչ-որ մի քիչ ինտելեկտուալ ռեսուրս։ Հումանիտար օգնությանը դեմ լինելը շատ դժվար է, դժվար է, որովհետև ինքը բառը հումանիտար, հումանիզմ բառեր են, որ երկու ձեռքով, երկու ոտքով միշտ պիտի պաշտպանես եւ կողմնակից լինես, բայց այսօրվա միջազգային, այսպես լարված իրավիճակը նույնիսկ քաղաքականացրել է այդ հումանիտար բնակավառը, այսինքն մշակութային բնակավառը, բոլոր կարգի, սպորտի բնակավառը, ամեն ինչը քաղաքականացված է, ամեն ինչը քաղաքականացված է։ Նույն բանը կարող ենք ասել Թուրքիային, երբ որ ուղարկվեց այդ հումանիտար օգնությունը, հա, երկար շարժի հետևանքով եւ այլն։ Ես դեմ չէի լինի, բայց եթե դա լիներ, դրա հիմքում ընկած լիներ ինչ որ քաղաքական, այսպես ասած, հենք լիներ, Դոնբաս ուղարկեինք, Դոնբասից Դոնեցկից փախստականներին ուղարկեինք, ինչ որ ձևով խելամիտ մոտենանք այս գայուն ծանր իրավիճակում, շատ նույնպես հետևանքներ կրող մի քայլ է, որը իրականացվել է։ Պարոնոց, նա ոչ թե անում է այդ հումանիտար օգնությունը, այդ քայլը, նույնիսկ եսպես ձևակերպենք, հանուն ուկրաինացի ժողովրդի, հա, սրտացավություն եւ այլ ընդդեմ Պուտինի, ակնհայտ է, չէ՞, հաշվի առնելով իրեն հարցազրույցը, հաշվի առնելով վերջին զարգացումները, հա, այսինքն դա դու չես կարող ասել, վա, ինչ մարդկային հումանիզմի դրսևորում է, չէ, կոնկրետ քաղաքական քայլ է ընդդեմ Ռուսաստանի, շատ կուզեի այդ բանը տեսնել,
բայց ցավոք չկա այդ մարդկային մաքուր մոտեցումը այսօր այս իրավիճակում չի աշխատում ու այստեղ իսպար բացակայում է ըստիս այս իշխանությունների համար ազգային շահը որևէ տեղ տեսել եք դրսևորված արտահայտված չպաշտպանված այսօրվա դրությամբ այն հրճակված խաղաղության օրակարգը որը որ ի կատարածվում որի կոնտենտի կամ բովանդակության մեջ պետք է խիստ ընդգծված լինեն ձևակերպված լինեն ազգային շահերը պարունակող կետերը գաղափարները այդ օրակարգը գոնե տեսնում ենք այսօր ձախողվել է եւ չի աշխատում այսինքն մեր ազգային շահերի դեմ է նույնիսկ այո երկ Իտալացի լրագրողն էլ հարցրեց ու չէր հասկանում, մանավանդ տեսնում էինք, որ մարդը խոժորվել է, չի հասկանում ինչ է ասում։ Երբ որ ասում է միջազգային երաշխիքներ, հարցնում էր, թե միջազգային երաշխիք ասելով ինչ նկատի ունես։ Ասեց, հարց եկեք, սենց ձևակերպենք, այսպես ձևակերպենք, այսպես, բայց ոչ մի չասեց։ Հիմա, երբ որ ասում են միջազգային երաշխիք, որպես նաև դիվանագետի եմ հարցում, ինչ է նկատի ունեն, ինչ պետք է անի միջազգային հանրությունը, ինչ երաշխիք կարող է տալ եթե նույնիսկ թղթի վրա գրվի որ երաշխավորում են դա ի՞նչ է աշխատելու է դա չի եղել որ խախտվել են հա ինչպես նշում են խաղաղության պայմանագրերին ստորագրվել քանի քանիսն են խախտվել եւ եթե դու երաշխիք ես ուզում ապա ինչու է դեպքում նույն մակում ադրբեջանին սանկցիաներ կիրառելու հարց չէ բարձրացնում չէ դու երաշխիք ես ուզում բայց վախենում ես Ալիևից, որ այնտեղ հնչեցներ, որ պետք է սանկցիաներ կիրառել։ Մակում սա մի այլ պատմություն է, որովհետև մակում հայկական պատվիրակության կողմից չհնչեցվեց այն ամենի Արցախի հարցը, ստատուսի հարցը, ամենապրիմիտիվ ավտոնոմ որակի ու մակարդակի հարցը։ Ես ընդհանրապես ասել եմ իմ հարցազրույցներում կգնայի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկմանը, եթե դրա արդյունքում ընդունվեր բանաձև։ Ես կպահանջեի այդ բանաձևը։ Եթե զգայի, որ բանաձև չի ընդունվելու, ես գոնե դրա բաց հասարակության համար բաց թերթերում կասեի, որ դեմ ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այն նիստին, որ ուր կքննարկվի Արցախի հարցը կամ Լաչինի հարցը, եթե չլինի բանաձև, հա, գոնե դիրքորոշում պետք է ունենա։ Բանաձևը դա պարտադրող մեխանիզմ չի։ Բանաձևը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը ավելի ճնշման այս կամ այն երկրի վրա ճնշման գործիք է։ Պարտադիր գործիքը սանկցիան է։ Էլ չեմ ասում սանկցիայի մասին։ Սկզբից բանաձև, որի արդյունքում արդեն կարելի է անգնել սանկցիաների հետևից։ Սանկցիան արդեն իսկապես մի գործիք է, որով դու ճնշում ես ամիջապես, ճնշում ես, որոնք հիմա իրականացում են ենթադրենք Ռուսաստանի կամ Չինաստանի նկատմամբ կամ Պարսկաստանի նկատմամբ։ Սանկցիային հասնելու համար դու պիտի ունենաս բանաձև։ Բանաձևն էլ չի եղավ։ Ոչ էլ հայտարարություն։ Ոչ էլ հայտարարություն եղավ։ Այսինքն այս պարզ քննարկումը, որի արդյունքում Ադրբեջանը եւ Ալիևը սկսեցին իրենց ավելի ցինիկ պահել, եթե դա էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկումների արդյունքը, դե ասեց սրան եղավ, տեղեկացվեցին աշխարհում։ Ապա ես իսկապես, այսինքն սա ինչին էր պետք այդ այսինքն նախապատրաստական աշխատանքներ վատ կատարվել անվտանգության խորհրդի նիստի առումով։ Նա այդ միջազգային երաշխիք ասվածն եմ ուզում հասկանամ, որ ասում է երաշխիք, շատ մարդիկ էլ կրկնում են այսպես թութակիպես, որ ասում են երաշխիք այն դեպքում, երբ որ Ադրբեջանը թքած ունի Հագայի միջազգային դատարանի որոշման վրա, միջազգային որևէ հայտարարություն, փաստաթուղթ, այ ինքը այդպես նույնիսկ Ալիևը հայտարարել է, որ իրենց համար դրանք որևէ նշանակություն չունեն եւ ուժի գործոնն է ամենակարևորը։ Միջազգային երաշխիք դա այդ թևավոր արտահայտություն է, թե կոնկրետ գործիք է։ Միջազգային երաշխիքը չեն կարող տալ հետո խախտել իրենց շահերից ելնելով։ Պետք է սկսեմ նրանով, որ այսօր միջազգային իրավունքը ճգնաժամի մեջ։
միջազգային իրավունքը այսօր գրեթե չի աշխատում։ Էլ ուր մնաց ինչ որ անվտանգության առումով երաշխիքներ, խոստումներ կամ տալու մասին, այսպես խոստումներից է։ Միջազգային երաշխիքներ ունենալու համար պետքա դու ձևավորես այն նախ ներսում քո երկրի ներսում ձևավորես անվտանգությունն ապահովելու համար մի միջավայր, որը որ ցանկացած երկրի ցանկացած կառավարության կամ ղեկավարի համար մեկ պարտականությունն է, սահմանադրական պարտականությունը ապահովել երկրի անվտանգությունը։ Այդ միջավայրը պետք է, եւ պետք է ամեն ինչ արվի, որպեսզի այդ անվտանգության գործիքակազմը, այդ ինստիտուտները թե աշխատեն եւ թե որը որ կբերի արդեն միջազգային համագործակցությունը այլ երկրների, այլ ինստիտուտների հետ, նույն Ռուսաստանի հետ, նույն Ամերիկայի հետ, նույն ՀԱՊԿ-ի հետ, նույն ՆԱՏՕ-ի հետ, հա։ Ես էլ չեմ ասում, այն լավ դրված շատ արդյունավետ ձևով աշխատող է Մինսկի խմբի համանախագահների ինստիտուտը։ Այստեղ այսպես թե այնպես Հայաստանին այսօր անհրաժեշտ է բազմաշերտ մի անվտանգության բարձիկ, որը ոչ թույլ չի տա, որ Հայաստանի անվտանգությունը կախված լինի ինչ-որ միայն մեկ երկրից կամ ինչ-որ մեկ կազմակերպությունից, հա։ Սա Հայաստանի անվտանգությունը պետք է լինի ինչ-որ մի համագործակցության արդյունք։ Օրինակը կարող եմ վերել Միսկի խմբի համանախագահներ։ Ինչքան էր որ եկան ու քանդեցին, եւ ինքը, եւ Ալիևը, եւ Նիկոլը։ Ինչքան էր որ լարված էին Ամերիկայի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները, այնուամենայնիվ Միսկի խմբի համանախագահների ֆորմատը մնացել էր երևի միակը, ուր իրենք շատ անկեղծ փոխգործակցում էին իրար հետ։ Դե հիմա այնքան վարկաբեկեցին, հիմա նորից ուզում են թարմացնել, հնարավոր է նորից վերականգնվի։ Եթե արդեն սահմանումները գնում են, որ կոնֆլիկտն ավարտվել է, այդ կոնֆլիկտային հետևանքները պետք է վերացնել, հա, ավելին քան վստահ եմ, որ նոր ֆորմատներ առաջ կգան, բայց այսօր մենք գտնվում ենք նախ ներսում, Հայաստանի ներսում ներքին իրավիճակը բավականին անկայուն է, շուրջը Հայաստանի շատ վտանգավոր է եւ պայթյունավտանգ, միջազգային առումով ակցիոն դարված, եւ այս պայմաններում այսպես փոխարենը որ անես ամեն ինչ, որպեսզի այդ լարվածությունները ինչ որ ձևով կարգավորվեն, ինչ որ ձևով հստակեցվեն, ինչ որ ձևով պրևենտիվ լինել, մենք այսօրվա դրությամբ ես գոնե տեսնում եմ քայլեր, որոնք էլ ավելի են սրում ու նոր պրովոկացիաների սալդրանքների տեղ։ Փաշինյանին կհաջողվի եւ մերձիշխանական այդ իրենց արևմտամետ ներկայացնող շրջանակներին դուրս բերել Ռուսաստանին Հայաստանից, տարբեր գործիչներ ռուսաստանցի վերլուծաբաններ իհարկե ասում են Փաշինյանին դա չի հաջողվի, ավելին կերազեն, բայց դա տեղի չի ունենա, Ռուսաստանը երբեք դուրս չի գա հարավային Կովկասից, եւ ոչ էլ իր ռազմաբազան կհանի եւ իր ներկայությունը կպահպանի, որովհետեւ կենսական շահեր ունեն։ Շատերը զգուշացնում են, որ գիտեք ինչ, Ռուսաստան Միացյալ Նահանգներ կամ Արևմուտք այս կոնֆրոնտացիան ի վերջո վերջանալու է, ավարտվելու է մի օր, եւ Հայաստանն է ստեղ լրջագույն հարվածներ ստանալու իր այս պահվածքի համար։ Ռուսաստանի ներկայությունը հարավային Կովկասում կամ Հայաստանը միայն Հայաստանի համար չէ, ըստիս սա ամբողջ ռեգիոնի համար է, ես նկատի ունեմ հարավային Կովկասը, Ադրբեջանը, Հայաստանը եւ Ռուսաստանը, այլ ավելի սա նաեւ հյուսիսային Կովկասի համար է, որովհետեւ այլ պարագայում կարող են զարգացումներ տեղի ունենալ նաեւ հյուսիսային Կովկասում, հաշվի առնելով մեր այսպես անկանխատեսելի հարևանությունը։ Սա Միջին Ասիայի համար է նաև, որովհետև այն ծրագրերը, որոնք ունեն մեր հարևանները, ուղիղ գնում են դեպի Միջին Ասիա, բացի Հյուսիսային Կովկասից, սա նաև Ֆինաստանն է վերաբերում։ Այնպես որ ես այսպես եմ կարծում, ես շատ ուզում եմ, որպեսզի Ռուսաստանը իր ռազմական ներկայությունը այստեղ ունենա ըստ այն
իրավական դաշտի, որը որ մենք ունենք Ռուսաստանի հետ, հա, այսինքն փող համաձայնեցված համաձայնագրի կամ պայմանագրի արդյունքում։ Բայց հիմա մենք այն իրավիճակում ենք, որ եւ ինչպես նշեցի մեր հարցազրույցի սկզբում, որ այնուամենայնիվ Ռուսաստանը իր ազգային շահերն է ստեղ պաշտպանելու հարավային Կովկասում, որը ստիպելու է իրենց այստեղ մնալ։ Շնորհակալ եմ, պարոն Ադոն, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Արտակարգ և Լիազոր դեսպան, Հայաստանի Հանրապետության նախկին փոխարտգործնախարար Ավետ Ադոնցը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։